Նախագահական ու այսօր հայկական մարզաշխարհի ներկայացուցիչներն էին։ Պետական մակարդակով պարգևատրվում էին մրցաշրջանի 2019-ի 10 լավագույն մարզիկներն ու ոչ միայն։ Առաջին պարգևն անկախ Հայաստանի առաջին օլիմպիական չեմպիոն Արմեն Նազարյանինն է, ով այժմ հունարմյական ոչի միջամարտի Բուլղարիայի հավաքականի մարզիչն է։ Մարզաշխարհում ունեցած մեծ ավանդի համար որոշ մարզիչների շնորհվեց նաև վաստակավորի կոչում, իսկ գլխավոր պարգևատրումը 10 լավագույն մարզիկներինն էր։ Այստեղ պետական միջոցներից յուրաքանչյուրին հատկացվեց 5 միլիոն դրամ։ 2019 թվականի տարվա 10 լավագույն մարզիկներ են ճանաչվել։ Արթուր Ալեքսանյանը, հունարոմյական մշամարտ։ Տարվա 10 լավագույն մարզիկների թվում են նաև ըմբիշները Սլավիկ Գալստյանը և Արսեն Հարությունյանը, ծանրորդներ Գոր Մինասյանը, Սիմոն Մարտիրոսյանը, Հակոբ Մկրտչյանը, Ռուբեն Ալեքսանյանը, մարմնամարզիկ Արթուր Ավետիսյանը, բրոնզկամարտիկ Հովանես Բաչկովը և սամբիստ Տիգրան Կիրակոսյանը։ Վարչապետ Փաշինյանն ընդգծում է, որ սպորտի զարգացումը երկրի համար ունի ռազմավարական նշանակություն և իրենք իրենց առջև նպատակ են դրել անհնարինը դարձնել հնարավոր։ Մենք հիմա մշակում ենք Հայաստանի միջև 2050 թվականի զարգացման ռազմավարությունը և այդ զարգացման տեսլականի մեջ առանձնահատուկ տեղ ենք տալիս սպորտին, արձանագրելով մեր ազգային և պետական նպատակը մինչև 2050 թվականը ունենալ առնվազն 25 օլիմպիական ոսկե մեդալ։ Ըստ վարչապետի, մեր մարզիկներն ունեն ոչ միայն մարզական առաքելություն, այլև ազգային ու պետական, քանզի նրանց հաղթանակները ոգևորում են հայ ժողովրդին, մեծացնում մարդկանց հավատը սեփական ուժերի նկատմամբ։ Մեր մարզիկների առաքելությունը, լինելով շատ կարևոր մարզական առաքելություն, բայց դա նաև ազգային և պետական առաքելություն է, համենայն դեպս մենք այդպես ենք ընկալում, և սա է պատճառը, որ մենք ունենք քաղաքական որոշում, որ մենք պետք է ամուր և պինդ կանգնենք սպորտի կողքին, մեր մարզիկների կողքին և մեզնից կախված առավելագույնը անենք Հայաստանում սպորտի զարգացման համար։ Այս տարի մարզական առումով անհամեմատ հագեցած է, բոլոր ճանապարհները տանելու են դեպի օլիմպիական խաղեր։ Մեր մարզիկներն ընդգծում են, որ ամեն ինչ անելու են Հայաստանի պատիվը կրկին բարձր պահելու համար, իսկ պետական մարմինների ու մարզաշխարհի ղեկավարների կողմից ուշադրությունը նրանց էլ ավելի կոգևորի։ Մենք զգում ենք ուշադրությունը մեր կառավարության կողմից, օլիմպիական կոմիտեի կողմից, մեր սպորտի նախարարության կողմից, իմ կարծիքով ամենակարևորը կրտնաջան աշխատել մարզիկների իրենց առջև տնեն նպատակ ու հասնեն այդ նպատակին, և մենք կունենանք լավ արդյունքներ։ 2020-ի իմ նպատակն է դառնալ Եվրոպայի չեմպիոն երակի, և դրանից հետո արդեն գնալ օլիմպիական ոսկու հետևից։ Գլխավոր նպատակը օլիմպիական խաղերին մասնակցելն է, ոչ միայն մասնակցելը, մեդալ նվաճելը։ Հիմա պատրաստվում եմ ռեյտինգային մրցաշարին։ ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանն էլ իր հերթին խոստանում է, որ այս տարի կվերանային լավագույն տասնյակի ընտրության ձևաչափը և կփորձեն բացառել նախկինում եղած խնդիրները։ Մենք կդնենք դա հանրային քննարկման և մոդելը միասին կքննարկենք։ Բնականաբար այն դիտողությունները, որոնք նախորդ տարիներին եղել են հաշվի պետք է առնենք, մասնավորապես SMS քվեարկության հետ կապված կարգը։ Միասին քննարկելու ենք և մինչև տարվա վերջ կորոշենք։ Առջևում ավելի կարևոր ու պատասխանատու մարզական տարի է։ Մարզիկները խոստանում են ավելի մեծ եռանդով մարզվել ու բարձր պահել հայկական սպորտի և Հայաստան անունը։ Արամ Մանուկյան, Արման Թովվասյան, Էպիկենտրոն։